մանու մանուշակ է, տղայս անու Մարդին, և ինքը 43 տարեկան է, առաջի անգամ իմացա 1958 թվականին, և այդ ժամանակվանից արդեն մենք regional center-ի client ենք, ինքը սերվիսներ է վերցնում, կոնկրետ client-ի համար, ամեն մեկին իր ձևով, իր ընդունակությունների և կարիքների չափով ծրագրերը տալիս, այո, վարկային միջամտության ծրագրերից օգտվել ենք և դրա օգուտը ստացել ենք, շատ-շատ կարևորը, և regional center-ը ինքը առաջարկեց մեզ, որ այդ ծրագրերից օգտվենք և այդ ժամերը տվեցին մարդիկին, և մենք ահագին տարբերություն ստացանք դրա պատճառով։ Մարտիկի բարքը որ փոխվել է, դա փաստ է։ Հիմա մարտիկը այնքան հանգիստ է, որ պապայի հետ գնում են նավով ձգնորսության, մինչև այդ մենք իրան չէինք կարող տանել ոչ մեկի տուն, ոչ մեկի ռեստորան կամ բժշկի օֆիս, չէինք կարող այդպես տեղեր տանել, որտեղ ինքը չէր գնում, վախենում էր փակ տարածությունից։ Իսկ հիմա ինքը գնում է բժշկի օֆիս հանգիստ, գնում է նավի վրա ձգնորսության, եթե խանութ է պետք լինում, աշխատողը տանում է խանութ, ներս է մտնում խանութ, ճիշտ է շատ կարճ ժամանակով, բայց ներս է մտնում։ Բարի եկած եք Frank D. Lantrum-ի շրջանային կենտրոնի տեսերիզներու շարքը։ Անունս Հելեն Կոկանյան է, ես ծառայության համակարգող եմ Frank D. Lantrum-ի շրջանային կենտրոնի անձնակազմեն։ Այս տեսերիզին մեջ մենք տեղեկություն պիտի տանք վարքային միջամտության ծառայություններու մասին։ Վարքային միջամտության ծառայություններ գրնան մատուցվիլ, երբ անհատը ցուցաբերե թեր հարմարում, վնասակար, ընկերային առումով անընդունելի կամ զարգացական առումով անընդունելի վարմունքներ, որոնք վտանգ կներկայացնեն կամ նշանակալից վնասակար ազդեցություն կունենան իրենց մասնակցության վրա թբրոցը, աշխատանքի մեջ կամ ընտանեական գործունեություններու ընթացքին։ Կան երեք ուղիներ։ Զորս անձը գնա հետապնդել տրամադրելի ընդհանրական աղբյուրներու և անհատին տարիքին համաձայն։ Առաջին նկատառումը կվերաբերի անձնական կամ հանրային առողջական ապահովագրության։ Անձնական կամ նահանգային ֆինանսավորումով ապահովագրական ծրագիրներուն մեծ մասը, ինչպես մերի քալը, ներկայիս որպես ապահովագրված նպաստ կմատուցե վարքային միջամտություն։ Ընտանիքները պետք է հետևեն իրենց ապահովագրական ընկերության գործընթացին ծառայությունները ձեռք բերելու համար։ Երկրորդ, 21 տարեկանին փոքր անհատներու համար ընտանիքները կրնան քննարկել անհատականացված կրթական ծրագրի գործընթացին միջոցով վարքային միջամտության ծառայությունները։ Երրորդ, եթե չկա առողջական ապահովագրություն կամ առողջական ապահովագրության ընծայողը կմերժե ծառայությունը ու ծառայությունները պետք են տան մեջ թբրոցական ժամերեն դուրս, Lantrum-ի շրջանային կենտրոնը գրնա օգնություն ընծայել։ Իմ անունս Նանոր է, և գուզեի ձեր հետ գիսվիլ իմ փորձառությունս իբրև հադուկ կարիք ունեցող երեխայի մամայրը։ 13 տարեկան մատսավակ մունիմ, և երբ որ արենը 15 ամսական էր, դարբեր դժվարություններ ուներ, չէր քալեր, դժվարություն ուներ ուտելու, դժվարություն ուներ հաղորդվելու մեր հետ, խոսելու։ Ուրեմն երբ որ 15 ամսականին մանկապուժինքով դարենք ստուգման համար, և դարբեր հարցումներ հարցուց, թելադրեց, որ Lantrum-ն ընդհանուր կետրոնին հերացայնենք և ստուգման իրեն ենթարգենք։ Ուրեմն արենը սկսավ օգտվել վարքային միջամտության սերվիսեն, երբ որ 2.5 տարեկան էր, և այդ մեկը շարունակեցինք մինչև իր 9 տարեկան ըլլալը։ Արենը դժվարություն ուներ, օրինակի համար, եթե ուզեինք իրեն փամը սորվեցնել, փազլ անել,
սեղանի շուրջ նստիլը, իր ուշադրությունը շատ-շատ գարջ էր։ Հաղորդվելու պապակ բացարձակապես չուներ, օրինակ եթե անունը կանչենք, Արենը ասենք, չէր թարնար և մեզի չէր նայեր։ Արենը բացարձակապես իզինքը խնամելու, այսինքն ճաշուտելու, հագուստ թաքվելու բացարձակապես ինքնապավ չէր։ Երբ որ չղայնանար, գրնար մորալ, երբեմն գրնար խածնել, գրնար ջանգել, և կամաց-կամաց աստարողության միջոցավ, սորվեցուցինք, որ երբ որ չղայնը գամ, եթե գուզե մեր ուշադրությունը կրավել, գրնակալ, օրինակ մեր ուսին զարնել և ասել, որ պանիմը պետք ունի, թերապիստ ու կար, և մանրամասն իրեն գսորվեցներ, ինչ պետք է ընել, ինչ ձևով պետք է ադքուլբան հագվի, առաջին շարժումը ինչ է, որ պետք է ընել, և այս փուժումի հիմնական բաները մեկն է, որ թրական մոտեցում ունին, positive reinforcement, ուրեմն հետս հետ է այս վարկային միջամուլության, ծառայության իբր արդյունք շատ-շատ մեծ տարբերություն տեսանք ոչ միայն իր ընդհանուր վարկեն ներս, այլևս այդ նույն չղայն բզդիգը չէր, շատ ավելի հանդար, շատ ավելի ինքնապավ և շատ ավելի ուրախ։ Ուրեմն սկզբնական շրջաններում դարբեր տեսակի բաներու վրա կգետրոնանայինք, օրինակի համար նստիլ և գործողություն մնել, երբ որ ավելի մեծ էր, ավելի հաղորդվելու վրա կարևորություն տրինք։ Եթե ընտանիքը հետաքրքրված է վարկային միջամտության ծառայությունները քննելով իր սիրելիներեն մեկուն համար, պետք է խոսի իր ծառայությունները համակարգողին հետ, որպեսի պարզե, թե ինչ կարգի աղբյուրներ կան տարբեր պարագաներու և տարբեր տարիքներու համար։ Վարկային միջամտության ծառայությունները կորոշին գնահատումով։ Վարկային միջամտության ծառայությունները տրամադրելի են զանազան աղբյուրները, որոնք կրնան օգնել հաճախորդին և անոր ընտանիքին։ Լանթերման շրջանային կենտրոնն ալ կմատուցե բազմաթիվ ծառայություններ ներառյալ վարկային միջամտության մարզում, ծնողներու կողմնորոշում, կրթություն և մարզում, գիրքի և տեսերիզի փոխադրության գրադարան, աջակից խումբեր և օգնության գրասենյակ և օգնության հեռացայնային կից։ Անպայման խոսեցեք ձեր ծառայությունը համակարգողին հետ ձեր ընտանիքներուն մասին, կամ այցելեք մեր կայք էջը lanterman.org, մեր շրջանային կենտրոնին կողմէ մատուցվող այս և այլ ծառայություններու մասին հավելյալ տեղեկության համար։